Կապույտ տերեփուկ դեղաբույսը հզոր դեղամիջոց է բժշկության մեջ, կանխում է երիկամներում և լեղապարկում քարի առաջացումը, բուժում է քրոնիկ բորբոքումները։ Հայկական տարանունները ապուրի ծաղիկ, բրոխոլոչ, բոցտան ծաղիկ, տերեփուկ, ժենկերի ծծուկ, ծծմոր, կոճակ ծաղիկ, մարգրտի մեր, մաքու թշեկ, ոչխարի աչք, չերքես գլոխ, պսակ ծաղիկ, սմնակ, օղ ծաղիկ։ Տեղաբույսի նկարագրությունը աստվածաղկավորների կամ բարդածաղկավորների ընտանիքին պատկանող մինչև 60 սանտիմետր բարձրության ուղիղ ճյուղավոր թավոտ ցողունով միամյա խոտաբույս է։ Միջին տերևները նշտարաձև են, իսկ ծայրերին գծային կամ նեղ գծային թույլ քավոտ։ Եզրային ծաղիկները կապույտ են, իսկ խողովակային ծաղիկները կարմրամանուշակագույն։ Սերմիկները գորշ կամ գորշադեղնավուն են, փուփուլակիր։ Բույսը բազմանում է սերմերով, որոնց կենսունակությունը պահպանվում է մինչև 10 տարի։ Ծաղկում է հունիս-հուլիսին, կանոնավոր պտղակալում օգոստոսին։ Տիպիկ դաշտային մոլախոտ է, առատորեն ախպոտում է հացաբույսերի ցանքերը, հանդիպում է նաև անմշակ հողերում, խոզաններում, խոտաբույսերի մեջ, թփուտներում և այլուր։ Գերադասում է ավազային և ավազակավային հողերը։ Բույսի եզրային ծաղիկները պարունակում են ֆլավոնոիդ, պլեարգոնին, քլորիդ, անտոցիաններ, ցիանիդներ, իսկ պտուղները դառը ալկալոիդներ, լորձ, մոմ, կարոտին, C վիտամին։ Բուժման նպատակով օգտագործում են միայն եզրային ձագարաձև կապույտ ծաղիկները, որոնք հավաքում են ձեռքով լրիվ բացվելուց հետո, այսինքն հունիս-հուլիս ամիսներին։ Հավաքված հումքը չորացնում են անմիջապես ստվերում լավ կամահարվող տեղերում։ Ճիշտ մշակման դեպքում հումքը պետք է պահպանի բնական գույնը, կազմի իր նախնականի 22-23%-ը։ Տերեփուկը ժողովրդական բժշկության հանրահայտ դեղաբույսերից մեկն է։ Տեղաբույսի տրորված սերմերը բուժում են գորտնուկը, իսկ ծաղկաթերթիկների եփուկն օգտակար է սրտխփոցների, դեղնուկի և լյարդի հիվանդությունների ժամանակ։ Բույսն ունի արտահայտված միզամուղ, հակաբորբոքային, լեղամուղ, մանրեասպան ազդեցություններ, կիրառվում է երիկամների և միզածորանների բորբոքային հիվանդությունների ժամանակ, արդյունավետ միջոց է երիկամների և սրտանոթային համակարգի հիվանդությունների հետևանքով առաջացած այդտուսների դեպքում։ Տեղաբույսը կիրառվում է նաև լյարդի և լեղածորանների գործնառական բնույթի այնպիսի խանգարումների դեպքում, երբ խաթարվում է լեղարտադրությունը։ Տերեփուկը կարգավորում է նաև մարսողությունը, արտաքին օգտագործման ձևով կիրառվում է նաև աչքի, եղջերաթաղանթի և կոպերի բորբոքման ժամանակ։ Բազմաթիվ հետազոտություններ ապացուցել են, որ տերեփուկը ավելացնում է մեզի քանակը, կանխում է երիկամներում և լեղապարկում քարի առաջացումը, ունի միզամուղ հատկություն, օգտագործվում է սրտային այտուցների, երիկամային քրոնիկ բորբոքումների, միզուղիների, պիլիոնեֆրիտի, ցիստիտի, ուրետիտրիտի դեպքում։ Ամիրտովլաթը դեղաբույսը խառնելով կաղնու պտուղների և այլ միջոցների հետ նշանակել է միզակապության ժամանակ։ Վերոհիշյալ եփուկին ավելացնելով նաև սպանախ, ֆոլոնս, այն նշանակել է ակամա միզարցակության դեպքում։ Տերեփուկի եփուկը ամիրտովլաթը նշանակել է նաև դաշտանի բացակայության ժամանակ։ Հայկական ժողովրդական բժշկության մեջ բույսի ծաղիկներն օգտագործել են աչքի հիվանդությունների դեպքում։ Բույսի ծաղիկները Հնդկաստանում օգտագործել են որպես ցավազրկող միջոց, կոնյուկտիվիտների ժամանակ, ինչպես նաև օրգանիզմի ընդհանուր ուժերի թուլացման դեպքում։ Չեխական ժողովրդական բժշկության մեջ դեղաբույսն օգտագործվում էր դեղնուկի և աչքի հիվանդությունների ժամանակ։ Բուլղարական ժողովրդական բժշկության մեջ ծաղիկների թուրն օգտագործում են որպես տամոքսը, տոնուսավորող և ախորժակը գրգռող միջոց։ Նշվում է նաև դեղաբույսի միզամուղ, լեղանուղ և քրտնամուղ հատկությունների մասին, որի շնորհիվ, ինչպես նշում է հեղինակ, այն լայնորեն օգտագործվում է ժողովրդական բժշկության մեջ ջրգողության, դեղնուկի, նեֆրիտների, ցիստիտների և ցրտառական մի շարք հիվանդությունների ժամանակ։ Ծաղիկների եփուկից աչքերի վրա դրվող թրջոցն ունի հակաբորբոքիչ, խարող և ախտահանիչ ազդեցություն։ Եփուկը ներքին և արտաքին կիրառման ձևով տարածված է
կուրությունը բուժելու պրակտիկայում։ Աչքի լորձաթաղանթի բորբոքման և արդյունքահոսության ժամանակ ծաղիկներից պատրաստված ջրաթուրմը թրջոցների ձևով լավ արդյունք է տալիս։ Կան տվյալներ, որ դեղաբույսը դրականորեն է անդրադառնում պարոքսիզմալ, տախիկարդիայի, նոպաների, ցրտարական և միզամուղների մի շարք հիվանդությունների վրա։ Հետազոտությունները պարզեցին, որ տերեփուկի պատրաստուկները բարձրացնում են դիուրեզը, ուժեղացնում լեղարտադրությունը, միաժամանակ ունեն հակամիկրոբային ակտիվություն։ Ծաղիկների ջրաթուրմը կամ եփուկն օգտագործում են նեֆրիտների, նեֆրոզանեֆրիտների, ցիստիկների, ուրետետրիտների և լեղուղիների մի շարք հիվանդությունների ժամանակ։ Ծաղիկների եփուկը մենք օգտագործել ենք տարբեր բնույթի միզաքարային դիաթեզների ժամանակ։ Պարզվել է, որ դեղաբույսն ունի միզամուղ հակաբորբոքիչ և որոշակի աղալույց հատկություններ, որոնք հիմնավորել են մեզի լաբորատոր քննություններով։ Բուժման շնորհի մեզի մեջ զգալի չափով պակասել կամ վերացել են բորբոքական տարերը, հատկապես աղային նստվածքները։ Մեր կարծիքով վերջինիս պայմանավորված է եղել մեզի թթվահիմնային փոխհարաբերության տեղաշարժերով, որոնք հիմնականում նորմալացել են։ Թուրմի կիրառման եղանակները. Ջրաթուրմ պատրաստելու համար 10 գրամ հումքը 10 րոպե թրմում են 200 մլ եռման ջրում, հովացնում, քամում, ապա ըմպում 1/4 բաժակը օրը 3 անգամ ուտելուց 20 րոպե առաջ, կամ 1 թեյի գդալ հումքը 30 րոպե թրմում են 1 բաժակ եռման ջրում, քամում ու ըմպում 1/3-ը 1/3 բաժակ օրական 2-ից 3 անգամ։ Որպես միզամուխ միջոց 1 ճաշի գդալ տերե Փուկի տերևները լցնում են 2 բաժակ ջրի մեջ, 15 րոպե թրմում և խմում օրը 3 անգամ։ Օջախային մազաթափության դեպքում 1 ճաշի գդալ բույսը թրմել 100 մլ երջերում, ավելացնել 100 մլ խնձորի քացախ, շփել գլխամաշկը օրը 1 անգամ։ Երկաթադիֆիցիտային անեմիայի դեպքում, որպես երկաթի աղբյուր, 1 ճաշի գդալ տերեփուկը թրմել 200 մլ երջերի մեջ, խմել 100-ական մլ օրը 2 անգամ։ Երիկամային խնդիրների դեպքում, որպես նաև հակաբորբոքիչ, խմել եփուկը առնվազն 20 օր, ինչպես նաև երակների վարիկոզ լայնացման դեպքում եփուկից տնել թրջոցներ։